Allora tavakletsin ki orada. Արգելի լրագրողներ, դատա կան լիստը հետաձգվեց, վերանշանակվեց հուլիսի 7-ին ժամը 11:00-ին, կարճ պատճառների մասով, քանի որ վերաքնիչ բողոքների մի մասը փոստի միջոցով էր փոխանցվել, ուղարկվել, այս պահին դատարան չէր հասել, որովհետև ըստ էության կարճ ժամկետում նշանակվել էր դատական լիստը, օրենքի պահանջն էր այսպիսին։ Այս առումով, քանի որ դատարանը որոշ բողոքներ չէ ստացել կողմերը, մի մասի բողոքները չեն ստացել, բնականաբար հնարավոր չէ այս մասին պահին շարունակել, պետք է կողմերը ծանոթանան, դատանը ստանա, շարունակվի։ Այսքանով այսօր ավարտվեց, այսինքն որևէ քննություն ըստ էության։ Առանց պարոն Ծառուկյանի կարող է պարոն Սարգսյանի բողոքնել էր ուշացե, ըստ էության մեղադրանքի կողմը մեր բողոքներին ծանոթ չէր, դատարանին չէ հասել մեր բողոքները, մենք ճշտեցինք, որ պոշտայից արդեն դուրս էր եկել, բայց դատարան դեռևս բողոք չէր հասել։ Բնականաբար եւ դատարանին եւ հակառակ կողմի մեղադրանքի ժամանակ էր պետք ծանոթանալու համար, ուստի դատարանը զուտ այդ պատճառաբանությամբ ուրեմն հետաձգեց սույն բողոքի քննությունը։ Ձեր բողոքի ինչի մասին է որ հատվածի մասին է։ Մեր բողոքը վերաբերում էր հիմնավոր կասկածին, ինչպես նաեւ մեր առարգությունները մեղադրանքի կողմի բերված բողոքին խափանմամիջոցների արգայության, հիմքերի արգայության վերաբերյալ։ Գտնում եք, որ հիմնավոր կասկած գործում չի։ Իհարկե գտնում ենք, հիմնավոր կասկած ընդհանրապես չի էլ ապացուցվել, չկան բավարար փաստական տվյալներ հիմնավոր կասկածի արգայության վերաբերյալ։ Այդ դեպքում դատարանն ըստ ձեզ ինչու է որոշել, որ կա հիմնավոր կասկած, բայց միևնույն ժամանակ չէ, դուք շատ հետաքրքիր հարց եք տալիս։ Դա դատարանի գնահատականն է, հիմա դրա համար կա վերադաստ դատականատյան, որ վերադաստ դատականատյանը պետք է արդեն իր գնահատականը տա։ Հնարավոր է, չէ՞, որ Արաչիադյանի դատարանը կայացնի մեղադրական դատավճիռ, վերաքնիչ դատարանը կայացնի արդարացման դատավճիռ։ Որ գործի հիմքում դրված փաստարկներն են դատարանին տալիս։ Դե բնականաբար դա գնահատման խնդիր է։ Գործի հիմքում դրված փաստարկներն են դատարանին թույլ տալիս նման հիմնավորման, որ կա հիմնավոր կասկած։ Եվ բայց դատարանը գտել է, որ կարող է նաև հիմնավոր կասկածի արկայության դեպքում Ծառուկյանը գտնվել ազատության մեջ։ Հիմա ձեզ գործի ո՞ր փաստարկներն են, որ եղել են ոչ բավարար, որ դուք գտնում եք, որ չկա։ Ես գործի մանրամասնություններին չեմ ուզում անդրադառնալ, որովհետև կա նաև նախաքննության կանգնակ, չեմ գործող, չէ, որ ապացույցների հրապարակման հետ կապված բոլոր դեպքերում եղած քրեական գործի նյութերը, որոնք որ ներկայացվել են կալանքը որպես խափանման միջոց ընտրելու վերաբերյալ, հիմնավոր կասկածի մասով չկա որևէ ապացույց, որը որ կարող է հաստատել Գագիկ Ծառուկյանի առնչությունը, ուրեմն իրեն մեղսագրված արարքին։ Այս մասով ձեր հարցի հետ կապված նշեմ հետևյալը։ Ուրեմն նույն դատարանի որոշման մեջ շատ ուղիղ արձանագրված է, որ որևէ փաստական տվյալ չկա, որը կվկայի գոնե, չեմ ասում կհիմնավորի գոնե, ողջամիտ ենթադրության տեղի կտա, որ Ծառուկյանը որևէ մեկին կաշարկե տվել, ընտրակաշարկե տվել։ Սա մեկ։ Կազմակերպման մասին, չէ՞, պարոն։ Սկսենք առաջի փաստից, հա, որովհետև շատ կարևոր անձամբ ինչ արել, եւ եթե ինքը անձամբ չկա նման փաստական տվյալ, որ արել է, պետքա գա միջնորդավորված տարբերակ, որ որևէ մեկին պետքա հանձնարարի, ինքը պետքա տեղյակ լինի, ինքը պետքա գոնե իմանա, որ նման բան է կատարվում, բայց բոլոր փաստական տվյալներով հաստատվել է ըստ էության, որ նույնիսկ այդ հանգամանքները չի հաստատվում, եւ այն անձի ցուցմունքը, որը որ դատարանը ներկայացրել որպես հիմնավոր կասկածը հաստատող, մենք պնդում ենք, որ այդ անձի հետ առերեսում կատարվել միջև կալանավորման միջնորդության քննարկումը, չկատարվեց, դրանից հետո կատարվեց, եւ եւս մեկ անգամ վերահաստատվեց, որ Ծառուկյանը ընդհանրապես որևէ մեկին չի ասել, որ որևէ այլ անձի կաշարտան, չի իմացել դրա մասին, չի կազմակերպել, այսինքն միջնորդարված օղակը, որը որ դրա մասին իբր պետք է ասել, նույնիսկ առերեսման ժամանակ հստակ նշեց, որ Ծառուկյանը ընդամենը իրեն ասել է, որ ընտրությունների հետ կապված անհրաժեշտ ծախսերի համար դիմի կենտրոնական գրասենյակ։ Ուրեմն ցանկացած ընտրություն, բոլորս գիտենք, որ անհրաժեշտ է ընտրական ինչ-որ ծախսեր, հա, դրա համար բոլորը գիտեն, դրա համար կա ֆոնդեր եւ այլն, դրա համար ասել է անհրաժեշտ ծախսերի համար դիմել գրասենյակ։ Հիմա գրասենյակ դիմել է եւ ըստ էության մնացած պրոցեսները, թե ինչ է կատարվում, սա չեն կարող ուղիղ կապել Ծառուկյանի հետ, եւ ինչ են ասում, ասում են Վարդենիսում ինչ որ անձին կաշարք են ստացել։ Բազմաթիվ քրեական գործեր են եղել նաև այլ տարածքներում ընտրակաշարտներից, որ կուսակցության կամ խմբակցության ղեկավարին են դրա համար մեղադրանք առաջադրել։ 10,000-ական դրամներ
ձեր բաժանելը քաղաքացիներին մտնում է ծախսերի մեջ, որտեղ նման դեպք չկա դա ստեյության ընդրակաշարքի մասին։ Ես ուղիղ ասում եմ նրա մասին, որ Ծառուկյանը որևէ մեկին նման հանձնարարություն չի տվել, նման առաջարկ չի արել, կաշարքի մասին որևէ խոսակցություն չի եղել։ Պարոն Սարգսյան, թղթերը, որոնք հրապարակել էր ազգային անվտանգության ծառայությանը։ Այն ինչ էր այդ թղթերը։ Հարցան հանձնարարելով։ Դրանում կա որևէ փաստական տվյալ, որ Ծառուկյանը գիտի հանձնարարել է, որ որևէ մեկին կաշառք տան, այդ տվյալ։ Եթե պարոն Ծառուկյանը գլխավորում է, ասում թե այդ փաստը։ Եթե պարոն Ծառուկյանը գլխավորում է Ծառուկյան դաշին կուսակցությունների կուսակցությունը եւ Մայք մասնակցում է որպես առաջնորդ ընտրապայքարին, այդ դեպքում առանց առաջնորդի իմացության է իտեղին ունեցել։ Հիմա դուք տեսեք ենթադրություն եք անում, արդյոք առանց իր իմացության է։ Այս հակառակը պետք է, ես հիմա ձեզ հարցի համար հենց բարձրացնում եմ, դրա համար պետք է լինի հակառակը հաստատող գոնե փաստական տվյալ, որտեղ սա արդեն ենթադրություն է։ Ձեր նույն տրամաբանության վարդերականացող մարմինն է ղեկավարվում, դա տանում էլ ասում է, ինչպես կարող է վարդենիսում նման դեպք լինի, խմբակցությունը չի մանա, եթե խմբակցությունը չի մանա, իր ղեկավարը չի մանա։ Շատ կներեք, շատ հնարավոր է, հա, եւ եթե դատարանում դուք հակառակը չեք կարողանում հիմնավորել, ուրեմն հակառակն է։ Այսինքն չկա կաշառ, քանի դեռ չեք հիմնավորել, չկա անձի մասնակցություն, առնչություն, քանի դեռ չեք հիմնավորել։ Իսկ այս ենթադրությունները ուղիղ ամեղության կանխավարկածի խախտում են ենթադրում։ Բայց եթե դատարանը գտել է, որ կա հիմնավոր կասկածի առնչություն, եթե մենք դրա հետ համաձայն լինեինք, վերաքննիչ բողոք չենք ներկայացնի, մեկ, եւ երկրորդը, այն մնացած փաստական տվյալները, որը որ արկա է ներկայացվում, մենք մեր դիրքորոշումը վերաքննիչ բողոքում ունենք եւ փորձենք կանդրադառնալ։ Ես հարցի հետ կապված ես ուզում եմ ասել, որ ցանկացած մեղադրանք, որպես իրավական կատեգորիա, ինքը պետք է բովանդակի կոնկրետ անձի կողմից կատարված գործողությունների ինչ ամբողջություն։ Այս մեղադրանքը ընդհանրական բնույթի ձևակերպում է, որ Գագի Ծառուկյանը կուսակցության ղեկավար է, ողջամտորեն ենթադրում ենք, որ ինքը պետք է իմանար կամ գիտեր։ Սա ողջամետ ենթադրությունը չի կարող տրվել կոնկրետ անձին առաջադրվող մեղադրանքի հիմքում։ Եթե խոսքը գնում է կազմակերպվածության մասին, ուրեմն պետք է հստակ սահմանված լինի, թե Գագիկ Ծառուկյանի կողմից կոնկրետ ինչ գործողություններ են կատարվել, եւ այդ հանգամանքը կոնկրետ ինչ ապացույցներով է փաստվում, հաստատում։ Եթե դու չունես որևէ ապացույց նրա կողմից կատարված որևէ գործողության վերաբերյալ, կետ մեկ գործողության, հետեւաբար հիմնավոր կասկածի շեմը չի կարող համարվել հաղթահարված, եւ մեղադրանքը, որը որ ներկայացվել է նրա նկատմամբ, դա լերի անհիմն եւ անօրինական է, եւ հակասում է քրեական դատավարության օրենսգրքի 202 հոդվածի պահանջներին, որտեղ ասում է, որ եթե մեղադրանքը ներկայացնում ես փաստերի ամբողջություն, ուրեմն պետք է ցույց տաս կոնկրետ այդ անձի գործողությունները։ Որը անցնում է ընտրապաշարթի գործով հանցակցելու համար ստեղության օժանդակելու, կալանավորվեց այս առումով, ինչ կասեք, առերեսում նախատեսված է թե ոչ, կամ որևէ ցուցմունք նա տվել է թե ոչ։ Գիտեք, Աբրահամ Մանուկյանի վերաբերյալ մեր ունեցած դատական նիստի ընթացքում հնչեցված արտահայտություններից ունեցած տեղեկությունը այնպիսինն է, որ նա այս հանգամանքի հետ կապված որևէ ցուցմունք չի տվել։ Այսինքն եւս մեկ փաստ, որ Ծառուկյանի հետ կապված ոչինչ չի ասել եւ ըստ էության բաներ չկար ասելու։ Եվ հենց այն նախորդ հարցի հետ կապված ասեմ, ամենակարևոր հանգամանք հենց տվել է անձամբ խմբի կազմում կազմակերպված, թե կազմակերպել է տալ, այս խնդիրը մենք նույնպես բարձրացնում ենք, որովհետև եթե դուք տեսնեք ազգային ժողովի ներկայացած միջնորդությունը, այնտեղ շատ ուղիղ է գրած, որ խմբի կազմում տվել է կաշառ։ Դրանից հետո արդեն դատարան ներկայացած միջնորդության մեջ նշվում է, որ կազմակերպել է կաշառ տալը։ Սա այնքան էական նշանակություն ունի, այսինքն վարդերականացող մարմինը եւս հասկացել է, որ նման փաստական տվյալներ չունի, եւ մեր հարգելի գործընկերոջ լրագրողի դիրքորոշման ցած ենթադրական բնույթի դատողություններով փորձել է մեղադրանք առաջադրել։ Սարգսյան լրագրողը վարույթն իրականացնող մարմինը չի ներկայացնում եւ հարց է։ Ճիշտ եք ասում, ես նկատի ունեմ, որ սա ենթադրություն մակարդակ է, ձեզ որևէ կերպ։ Ես լրագրողի անունը չէ, դուք սխալ հասկացաք, ես ընդհանրապես ասում եմ, որ ողջամիտ ենթադրություն են փորձում անել, ինչպես եւ կողքի անձնավորությունը, ես ձեզ դիտեցի որպես օբյեկտիվ դիտորդ, որը որ նման ենթադրություն փորձեց անել, բայց դրա համար պետք է լինի փաստական տվյալներ։ Իսկ մի հարց, դուք պարոն Սարգսյան, հերքում եք այն փաստը, որ այդ թղթերի բովանդակությունը հենց կաշառք տալու մասին է։ Ուրեմն տեսեք, ես մի բան գիտեմ, որ Գագիկ Ծառուկյանին մեղադրանք առաջադրվել, որ ինքը այս պայն առաջադրված մեղադրանքի համաձայն կազմակերպել է կաշառք տալը։ Դատարանում քննության ենթակա հարցի ինչու՞մ է կայանում։ Արդյոք Գագիկ Ծառուկյանը որևէ գործողություն, անգործություն կատարել է, որով կարելի է ենթադրել, որ ինքը այդ առարկը կատարել է։ Չկա նման որևէ փաստական տվյալ։ Ես չեմ կարող բացառել ընդհանրապես, որ որևէ մարզում ինչ-որ մասնավոր դեպքեր եղել են,
դա որևէ կերպ չի կարող կապ ունենալ այդ նույն տրամաբանությամբ ամբողջ խմբակցության ղեկավար կազմին, կարելի է մեղադրանք առաջադրել եւ ասել որ բոլորը մեղավոր եք։ Սա ողջամիտ կլինի թե չէ։ Եթե այդպես է, ուրեմն հանրադառնանք նախորդ դեպքերին, բազմաթիվ քրեական գործեր կան այսպիսին, որոնց որ ղեկավար կազմին որը մեկը մեղադրանք չի առաջադրել։ Այսինքն սա ակնհայտ է որ չկա այստեղ անձի մասնակցության վերաբերյալ տվյալներ։ Եթե խնդրեմ իմ հարցին կպատասխանեք, թղթերի բովանդակությունը կաշառքի մասին է վկայում թե ոչ։ Ես չեմ կարող ասել կաշառքի մասին ավկայում թե ոչ, որովհետև այդպիսի փաստական տվյալներ վարչական ստող մարմինը պետք է գնահատի։ Ես ձեր հարցին պատասխանեցի այնքանով, ես նա այնքանով եմ պատասխանում, որքանով որ իմ պաշտպանյալի շահերին է առնչվում։ Այսինքն այն հանգամանքները, որոնք որ նրան է մեղսագրվում, այդ փաստական տվյալները չկան։ Ես թե գործում ում հետ կապված ինչ կա, սա արդեն իմ իրավասությունից դուրս է, որպեսզի այլ անձանց մեղավորության կամ ամեղության մասով անդրադարձ կատարեմ։ Խմբի նույն Աբրամ Մանուկյան Գագիկ Ծառուկյանի մեղադրանքում այդպիսի հանգամանք առկա չէ։ Գագիկ Ծառուկյանն արդյոք հոսպիտալացման կարիք ունի, թե ոչ, ու քանի ցուցմունք կա ի վերջո։ Եկեք այսպես անենք։ Գագիկ Ծառուկյանի առողջության հետ կապված հանգամանքներն ես պահին ես չեմ պատասխանի, որովհետև սա անձնական խնդիր է։ Մենք կփաստենք, որ այո, դրական տեստը արձանագրվել, որի պատճառով այսօր դատական լիստի չի ներկայացել, բայց մենք դրա համար եկել ենք, որպեսզի հետաձգումներ չլինի, այլ պատճառով հետաձգվեց։ Հաջորդ հարցը ինչ է։ Պարոն Ծառուկյան կարող է տեղի ունենալ։ Օրենքի նախատեսման նման հնարավորություն, այո, կարող է լինել եւ մենք այսօր ստեղծեցան դրա համար ենք եկել եւ չբացառելով որ կլինի։ Գարուն Ծառուկյան նկատմամբ որևէ ցուցմունք չկա։ Մեկ գոնե մեկ ցուցմունք առկա չէ, որը որ եթե այն ենթադրական բնույթի ցուցմունքը, որը դրվել էր մեղադրանքի հիմքում, հետագայում առերեսման ժամանակ դա էլ հերկվեց, եւ եթե նախորոք առերեսումը արվել, այդ փաստական տվյալը սկզբանե հերկված կլինի։ Եկեք այս պահին մեղադրանքի, հա, ապացույցների անունները չհնչեցնեմ, ես ձեզ ասում եմ, այն տվյալը, որը դրվել էր հիմքում, այս պահին դա արդեն հերկված է, այն ժամանակ եղած տվյալներն էլ ըստ էության չէին վկայում դրա մասին, բայց մասնավոր հարցեր կային, որ պետք է տրվեին վկայում, չէին տրվել, առերեսումը թույլ է տալիս հարցը։ Թույլ տվեք անուններ չհնչեցնել։ Պարոն Սարգսյան, ազգային անվտանգության ծառայությունը կորոնավիրուսով հիվանդ մարդու ո՞նց են տեղափոխելու քրեապատարողական։ Գիտեք, հիմա ենթադրական հարցեր եք տալիս, որը որ ես չպետք է որոշեմ, եկեք այս պայն դրան չանդրադառնանք, որովհետև դեռևս նիստը չի ավարտվել, չի սկսել, հաջորդ դատական նիստից հետո արդեն ըստ իրավիճակի կանդրադառնանք մյուս հարցերին, այս պայն ձեր թույլ տվությամբ ավարտենք։ Մի հարց էլի պարոն Սարգսյան, հարցում ուղարկել եք, թե դատախազի միջնորդությունը երբ որ մուտքագրվել էր այդ պահին, այդ փաստական հանգամանքը, որին դուք նախորդ անգամ հղում էիք անում, եղել է թե ոչ, որովհետև դուք ասում էիք հարցաքննությունը ավելի ուշեր ավարտվել, քան կոնկրետ հանգամանքը։ Գործընկերները հարցումներ կատարել են, թե ինչի հետ կապված այս պահին չծավալվեն, բայց այն հանգամանքները, որոնք որ մենք ենք նշում, դրա համար հարցման կարիք չկա, առկա փաստաթղթերը, ժամանակագրությունը, դրանք բոլորը ըստ էության վկայում են նրա մասին, ինչ որ մենք ենք ասում, բայց հարցումներ կան, որոնց պատասխաններին սպասում ենք։ Սարգսյան, ազգային անվտանգության ծառայությունը տեսանյութ տարածեց եւ քաղաքացիներին հորդորեց գնալ եւ օգնել, հա, իրենց։ Այդ դրանից հետո դուք տեղեկություններ ունեք որևէ քաղաքացի դիմել ազգային անվտանգության ծառայություն եւ կա գործով ինչ-որ մի նոր փաստ։ Մենք տեղեկություն չունենք, եթե լրատվամիջոցները որևէ տվյալ այդ կապակցությամբ հարաբերակումը դրանի մասին ենք տեղեկ, որովհետեւ նախաքննությունը գաղտնի է, մենք դրան տեղեկացված չենք լինում, այսքանով այդ հարցի պատասխանը։ Գագ Ծառուկյանի դիրքորոշումը կարտահայտի, ես իր փոխարեն իրավունք չունեմ որևէ դիրքորոշում արտահայտել, իրավական հարցերի պատասխաններն եմ տալիս, շնորհակալություն, ցտեսություն ձեզ։